հայոց աշխարհին։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, ես կրկին հիշեցնեմ, ըստ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի ազգային ժողովի նախագահի տեղակալը ի թիվս այլի փոխարինում է ազգային ժողովի նախագահին կամ իրականացնում է ազգային ժողովի բնականոն գործունեության ապահովման ուղղված այլ հանձնարարություններ, նախագահի հանձնարարություններ։ Եվ հետևաբար մենք ազգային ժողովի նախագահի տեղակալներին վերաբերվելու ենք նաև այս կոնտեքստում։ Այժմ ձայնը տրվում է պարոն Ալեքսանդր, բանն եք ասել։ Այժմ պարոն Վարդևանյան, դուք բան եք ասելու այս կոնտեքստում իմ նշածի։ Չէ, եթե առարկություն է կանոնակարգին, հիմա ասեք, քանի ուշ չի։ Չէ, պարոն Վարդևանյան, նիստերին չի վերաբերվում։ Հստակ տեսեք, քանի որ սա կարելի է համարեք ես HR-ն եմ, հիմա դուք եկել եք ինտերվյուի, հստակ աշխատանքի նկարագրությունը հետևյալն է, ասում է ազգային ժողովի նախագահի հանձնարարությամբ փոխարինում է ազգային ժողովի նախագահին կամ իրականացնում է ազգային ժողովի բնականոն գործունեության ապահովման ուղղված այլ հանձնարարություններ։ Նիստի մասին խոսք չկա։ Եթե ասելիք ունեք, խնդրեմ, եթե չէ, անցնենք քվեարկությանը։ Միացրեք պարոն Վարդևանյանի խոսափողը։ Շնորհակալ եմ։ Պարոն Ռուբինյան, կարծում եմ ձեր մասնագիտացումը իրավունքի ոլորտում չէ։ Երբ ես ընդգծում եմ, որ նշված դրույթը վերաբերում է նիստը նախագահելու կառուցակարգին, հավատացած եղեք, այդ պնդումը կատարում եմ ոչ թե պարզապես երկու ընդդիմադիր խմբակցությունների, այսինքն 100 հազարավոր մեր հայրենակիցների քվեի տեսանկյունից, իրացվող սահմանադրական պաշտոնի տեսանկյունից, այլ նաև մասնագիտական գիտելիքների։ Եթե կլինի դրա վերաբերյալ անհամաձայնություն, վստահ եմ, նշվածի վերաբերյալ կարող է լինել նաև մասնագիտական քննարկում։ Ընդհանրապես, կարծում եմ նաև մեր հայրենակիցները ոչ թե պատկերացնում են ազգային ժողովի ինստիտուտին HR-ի եւ այլ կոնտեքստում, այլ իսկապես պարլամենտարիզմի կոնտեքստում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն պարոն Վարդևանյան, ամեն դեպքում կանոնակարգ սահմանադրական օրենքում ինչ գրված է հստակ է գրված եւ չգիտեմ դուք ընդհանրապես պետք չի իրավաբան լինելու համար, որպեսզի մեկ նախադասություն հայերեն մարդ կարողանա կարդալ եւ այն մեկնաբանել։ Տիկին Մանավազյան, ինչ որ բան ունեք ավելացնելու։ Չունեք, շատ լավ։ Հարգելի գործընկերներ, այժմ ձայնը տրվում է հաշվիչ հանձնախմբի նախագահ Լիլիթ Մինասյանին քվեարկության կարգը, տեղը եւ ժամը ներկայացնելու համար։